Հայ-ռուսական Սլավոնական համալսարանը հայց է ներկայացրել ազգային ժողովի ԿՊԱ-ական պատգամավոր Վահագն Ալեքսանյանի դեմ գումարի բռնագանձման պահանջով։ Հայցը դատարան է մուտքագրվել հունվարի 25-ին դիմումի հիմքերի ու պատճառի մասին դատալեքսում ոչինչ դեռևս չկա հրապարակված։ Սակայն մեզ հաջողվեց պարզել, որ Ալեքսանյանը որոշ ժամանակ ուսանել է Սլավոնականում, սակայն ուսման վարձը չի վճարել և համալսարանը փորձում է այն ստանալ դատական կարգով։ Հիշեցնենք, որ Վահագն Ալեքսանյանը սովորել է Նշյալ համալսարանի իրավագիտության ֆակուլտետում սահմանադրական իրավունք, պետության և իրավունքի տեսություն մասնագիտացմամբ, սակայն ակադեմիական պարտք ունենալով 12 կրեդիտի չափով դուրս է մնացել համալսարանից։ Պարզվում է, Ալեքսանյանը ոչ միայն ակադեմիական, այլև ֆինանսական պարտք ունի համալսարանին և դրան հրաժարվում է վճարել։ Մենք համալսարանից փորձեցինք ճշտել, թե արդյոք խոսքն ուսման վարձի մասին է, սակայն հայ-ռուսական համալսարանից մեզ հայտնեցին, որ մեր տված հարցը կապված է համալսարանի ներքին ընթացակարգերի հետ և ճիշտ չեն համարում այդ տեղեկատվությունը մեզ տրամադրելը։ Ամեն դեպքում որոշ ժամանակ անց տեղեկատվությունը այսպես թե այնպես կհրապարակվի, դատականությունը հնարավոր չէ գաղտնի պահել։